Առաջիկա շաբաթվա ընթացքում օդերևութաբանների կանխատեսմամբ Արևմտյան Վրաստանի շրջանների մեծ մասում ձյուն կտեղա, իսկ վաղն առավոտյան այն կտեղափոխվի նաև Արևելյան Վրաստան։ Ցածր ջերմաստիճանը կպահպանվի շաբաթվա վերջ։ Ջերմաստիճանը ցածրադիր վայրերում կնվազի մինչև -5 աստիճան, ապա շաբաթվա վերջին կբարձրանա և կլինի -1, -4 աստիճան։ Ինչ վերաբերվում է Ջավախքին, այստեղ ձյունառատ սառնամանիքները կպահպանվեն ևս 2 օր։ Ախալքալաքում ցերեկը սպասվում է +1, +4 աստիճան տաքություն, իսկ գիշերը -10, -8 աստիճան ցուրտ։ Նինոծմինդայում արև կշողա, բայց սառնամանիքները այստեղ ևս կպահպանվեն։ Օդերևութաբանները ցերեկը կանխատեսում են 0, +3 աստիճան տաքություն, գիշերը -11, -9 աստիճան ցուրտ։ Արևոտ եղանակ է սպասվում նաև Սամցխե-Ջավախեթի մարզի հանգստավայրերում։ Աբաստումանիում ցերեկը առավելագույն ջերմաստիճանը կհասնի մինչև +5, +6 աստիճան, իսկ գիշերը կլինի -12, -7 աստիճան ցուրտ։ Ինչ վերաբերվում է Բակուրյանիին, ապա ցերեկը կլինի +1, +5 աստիճան տաքություն, իսկ գիշերը սպասվում է -7, -3 աստիճան ցուրտ։